Հայ-ադրբեջանական սահմանին եւ զինված ուժերի շփման գծում վերջին օրերին լարվածությունն աճել է, ինչպես տեղեկացանք Հայաստանի պաշտպանության նախարարությունից ու Ղարաբաղի պաշտպանության բանակից, կրակոցներն ինտենսիվացել են, ադրբեջանական կողմը քառապատկել է հրադադարի ռեժիմի խախտումները, կրակոցներ են արձանագրվում եւ Ղարաբաղի ուղությամբ եւ Հայաստանի սահմանամերձ Չինարի Այգեպար Մովսես գյուղերի ուղությամբ։ Մովսես գյուղի գյուղապետ Արարատ Ավալյանը մեզ փոխանցեց, որ երեք խոշոր դրամաչափի զենքից են կրակել։ Օգոստոսի 10-ին կրակոցներ ունեինք, մոտ մի 10-15 օր առաջ սկսվեց դիրքերի վրա կրակոցներ, գյուղի տարածքի վրա։ Հայաստանի սահմանամերձ գյուղերում կրակոցներից տուժածներ չկան։ Ինչ վերաբերում է Ղարաբաղի ադրբեջանական զինված ուժերի շփման գծում տիրող իրավիճակին, Ղարաբաղի պաշտպանության բանակից տեղեկացանք, որ հակառակորդը վերջին օրվա ընթացքում 1000-ից ավելի կրակոց է արձակել դիրքերի ուղությամբ։ Նախորդին հոկտեմբերի 13-ից հերեքն էլ ադրբեջանական կողմից արձակված անկանոն կրակահերթի հետևանքով 19 նամյա զին ծառայող էր վիրավորվել։ Ղարաբաղի պաշտպանության նախարարությունը ադրբեջանական կողմին մեղադրում է իրավիճակը դիտավորյալ ապակայունացնելու մեջ, հայտարարելով վերջին օրերին հրադադարի ռեժիմի խախտման դեպքերը քառապատկելու մասին, նախարարությունը Բաքվին կոչ է անում զերծ մնալ առաջնագծում լարվածության հետագա սրմանն ուղղված գործողություններից։ Իրադրության հետագա սրման դեպքում պաշտպանության բանակը կձեռնարկի անհրաժեշտ բոլոր միջոցները հակառակորդին լրացնելու համար, նշված է Ղարաբաղի պաշտպանության բանակի հայտարարության մեջ։ Հայաստանի պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը ևս մտահոգություն է արտահայտել վերջին օրերին լարվածության աճի առնչությամբ, հայտարարելով, որ ըստ հայկական կողմի տեղեկությունների առաջին գծում կան հակառակորդի դիպուկահարներ, որոնք խախտում են հրադադարը։ Մենք առնչություն ունենք մի հարևանի հետ, որը միջև վերջ չի դիտակցում, որ մեր հակամարտության խնդրի լուծման միակ ճանապարհը խաղաղ իրանագիտական ճանապարհն է։ Ղարաբաղի նախագահի խոսնակ Դավիթ Բաբայանը ազատության հետ զրույցում առկա լարվածությունը պայմանավորեց մի շարք գործոններով, այդ թվում համանախագահների տարածաշրջան այցով և ամսվա վերջին ակնկալվող Սարգսյան Ալիև հանդիպմամբ։ Սա իհարկե նրա համար է, որպեսզի մի կողմից ցույց տան համանախագահներին, թե սա հայկական կողմն է խախտում Ղարաբաղի կամ Հայաստանի զինված ուժերը, մյուս կողմից շանտաժի ենթարկել միջազգային համայնությանը։ Ալիևը պիտի ասի, որ տեսնում եք, ես վերահսկում եմ, բանակը ժողովուրդը ուզում են ազատագրել այդ թողերը, ինչքան ես լավն եմ, ինձ պիտի պաշտպանեք, և ես կայունությունը խաղաղությունը կպաշտպանեմ տարածաշրջանը։ Քաղաքական և միջազգային հետազոտությունների հայկական կենտրոնի փորձագետ Ռուբեն Մեհրաբյանը մեզ հետ զրույցում այս լարվածությունը բացատրեց նաև Ռուսաստանի գործոնով։ Սերժ Սարգսյանի քննադատական հայտարարություններից հետո, այնուամենայնիվ, դրանք մնացին օդում, ավելին հենց դրանից ընդամենը շատ կարճ ժամանակ անց հայտարարվեց, որ Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն մեկնում է Բաքու, և այնտեղ ուրեմն պայմանավորվեցին, որ մինչև 5 միլիարդ դոլարի են հասցնում զենքի վաճառքի ծավալները։ Բացի դրանից, ադրբեջանական բանակի համար մեր չակերտավոր ռազմավարական դաշնակիցը պետք է նաև կադրեր պատրաստի, դա լրացուցիչ վստահություն տվեց Ալիևին։ Փորձագետն ընդգծեց, որ այս ամենը տեղի է ունենում Եվրասիական տնտեսական միությանը Հայաստանի անդամակցության գործընթացում։ Ի վերջո, մտնելով այդ մաքսային միություն, Հայաստանը փաստորեն փոխեց իր կարգավիճակը տարածաշրջանում, հանձնեց իր ամբողջ ինքնիշխանությունը, և Ադրբեջանում արդեն կա այն վստահությունը, որ առևտուրը պետք է, քաղաքական առևտուրը, թե ռազմաքաղաքական առևտուրը պետք է տանել հենց անմիջապես Ռուսաստանի հետ, քանզի Հայաստանն այլևս օբյեկտ է այս ուրեմն դասավորության մեջ, բայց ոչ սուբյեկտ։